Ողջույն սերի ընկերներ, շնորհակալ եմ, որ միացել եք և լսում եք ինձ։ Ուրեմն, ինչպես արդեն հայտարել էի, թեման, որի մասին խոսելու եմ, կարևոր մի թեմա է, որը վերջի շրջանում իսկ արդեն մի երկու շաբաթ է սկսվել է խոսել։ Անցած շաբաթ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում իր հայտարարություններով շատ հստակ կերպով արդեն խոսեց այն մասին, որ նոր սահմանադրության թեմա կա, նոր սահմանադրության խնդիր է դրված։ Չեմ ուզում կրկնել, թե ինչի համար այդ սահմանադրությունը փոխվում, ինչ կետերի պատճառով, դրանց մասին արդեն բավական խոսվել է։ Եվ դրանից հետո արդեն իսկ ձևավորվում են շարժումներ, որոնց նպատակն է, այսպես ասած, ոչ ասել սահմանադրության բարեփոխմանը։ Ես ուզում էի հիմա այսօր խոսել մի այլ դիտանկյունից նայել թեմային։ Որն է ավելի կարևոր թեմա։ Իմ խորագիր հետևյալն էր, որը դրել էի Facebook-ում, մի քիչ առաջ դրեցի, իսկ հիմա էլ որոշեցի, որ լայվը այդ թեմայով լինի։ Ոչ Նիկոլին, թե ոչ սահմանադրությանը, որն է ավելի կարևոր այսօր և որն է ավելի ճիշտ և որ ուղղությամբ պետք է շարժվել։ Այդ թեմայի մասին եմ ես ուզում խոսել և շարունակության մեջ գրել եմ, որ չկրկնենք հայաքվեի սխալը, քանի որ այդ ոչ սահմանադրության շարժումը, որքան գիտեմ, ձևավորվում է նույն խմբի կողմից, որը, ասենք, անցած ամռանը ձևակերպեց հայաքվեն, որի նպատակն էր ոչ ասել Արցախի հանձնմանը, թույլ չտալ Արցախի հանձնումը, և ցավոք սրտի տեսանք արդյունքները։ Եթե դա արդյունք չտվեց, ուրեմն ինչ-որտեղ ինչ-որ բան սխալ էր, և նույն սխալը ես համոզված եմ չպետք է երկրորդ անգամ կրկնել, այս անգամ սահմանադրության հարցում, որի գլխավոր արդյունքը լինելու է մեր հանրապետության, երրորդ հանրապետության վախճանը, և ինչպես արդեն մեկ անգամ եմ ասել, չորրորդ հանրապետություն մոռացեք, չի լինելու է Թուրքիա-Հայաստանի սահմանադրություն, որի սահմանադրությունը գրվելու է Ադրբեջանի և Թուրքիայի պահանջով, ճաշակով, ցանկությամբ, և լինելու է Թուրքիա-Հայաստանի հանրապետություն, մեր հաջորդ հանրապետությունը, եթե այս հանրապետությունը չկարողանանք պահել։ Որն էր հայաքվեի սխալը։ Անցած ամռանը, եթե հիշեք, իրավիճակը շատ լուրջ էր Արցախի կապակցությամբ, Արցախի շուրջ, Արցախը հայտնվել էր շրջափակման մեջ, նախորդ տարվա դեկտեմբերի 15-ից մոտավորապես շրջափակման մեջ էր, բոլորը խոսում էին այն մասին, որ դրա վերջնական նպատակը Արցախի հայաթափումն է, ուրեմն Արցախի հանձնումն է Ադրբեջանում, ու այդ ընթացքում ձևավորվեց շարժում ստորագրավակ, որը փորձում էր սահմանադրության մեջ ձևավորված, ասած, գոյություն ունեցող հնարավորություններից օգտվելով կանխել Արցախի հանձնումը։ Նպատակը շատ բարի էր և լավ էր, բայց շատ պարզ էր, որ այդ կունեն ինձ համար պարզ էր սկզբից, քանի որ ես չեմ կիսվել ոչ հայաքվեով, ոչ մեկին կոչ եմ արել գնա մասնակցի, ոչ էլ կիսվել եմ որևէ հայաքվեի մասին կոչերով, որովհետև սկզբից հավատացած եմ եղել այդ հայաքվեն արդյունքի չի հասնելու և արդյունք չի տալու։ Եվ տեսանք, որ ինչ եղավ։ Դրա նպատակն այն էր ստեղծել ձևաչափ, որը կարգելի օրենքով Հայաստանից որևիցե տարածքի հանձնում, Արցախի հանձնում և այլ նպատակներ, նաև ասենք ցեղասպանության մերժում և մյուսները։ Արդյունքում հավաքվեց 60,000 ստորագրություն, բոլորն էլ գիտեին, որ այդ նախագիծ հետ է գնա ազգային ժողով, ուրեմն ԿՊԱԿ-ները դրան չեն ընդունելու, դուրս է մղվելու և արդեն հաջորդ փուլում, եթե չեմ սխալվում, շուրջ 200-300,000 ստորագրության կարիք է լինելու։ Այն ամեն ինչը, որ արդեն պատկերացնում ենք, տեղի ունեցավ, գնաց ազգային ժողով, 60,000 ստորագրություն հավաքվեց, մարդիկ ոգևորությամբ դիմեցին կենտրոններ, ստորագրություններ տվեցին, որ իրենք դեմ են, ասենք, Արցախի հանձնմանը, բայց արդյունքում ինչ տեղի ունեցավ, արդյունքում տեղի ունեցավ այն, որ այդ նախագիծը մերժվեց, որից օրենք էլ չանցավ, մյուս կողմից Արցախը ոչ միայն հանձնվեց, այլ հայաթափվեց, հանձնվեց։ Անցած ամռանը, ասենք սրանից գուցե 5-6 ամիս առաջ, ամենավատատես մարդուն, եթե ասեիր, որ Արցախը լրիվորեն հայաթափվելու է, Արցախում նույնիսկ մեկ հայ չի մնալու, և Արցախը ոչ թե Արցախն են հանձնելու, այլ հայաթափված են Արցախը հանձնելու Ադրբեջանին, բոլոր գուցե ծիծաղեին և ասեն, այդպիսի բան հնարավոր չի, միթե կարելի է այդպիսի բան, ես էլ դրանց շարքին, ես էլ չէի պատկերացնում, որ այդպես կլինի, բայց տեսանք, որ այդ ամբողջ հայաքվեի ստորագրավակի ֆոնին, որ 60,000 մարդ գնաց ստորագրություն տվեց, որ դեմ է համաձայն չի, Նիկոլի Սև գործ արեց և հասցրեց ավարտին, ոչ միայն Արցախը հանձնեց, այլ մաքուր հայաթափեց, առանց հայերի մանկից սիրուն մատուցեց Ադրբեջանին ու հետո սկսեց ամեն կերպով պատճառաբանել։ Ու ի դեպ, Արցախի հանձնման որից է փաստաթղթի տակ Նիկոլի ստորագրությունն էլ չկա։ Ու հիմա նույնիսկ եթե հայաքվեն էլ հաջողված լիներ, դուք դրանով չեք կարող Նիկոլ Փաշինյանին դատապարտել որիցե բանի մեջ, որտեղ այնպես մաքուր ձևակերպեցին ամեն ինչը, նախագծված, մտածված կերպով գնաց առաջ,
Nicoli Zerkere, այդպես ասած, գոնե փաստաթղթերով մաքուր դուրս եկա, որ ինքը չի հանձնել Արցախը, բայց գործնականում եղավ այն, ինչ որ Նիկոլ Ալիև համաձայնություններ եւ պետք է դա տեղի ունենար։ Արդյունքում ամբողջ այդ ամրան ընթացքը, որը կարելի էր հստակ շարժում ձևավորել, փողոցով պայքար տանել, թույլ չտալ, որպեսզի այդ Արցախի հանձնման պրոցեսը այդպիսի հանգիստ արդյունքի գնար, ժողովուրդը զբաղվեց հայակվով, կենտրոններ գնալով, ես ինչ գիտեմ, ստորագրություններ տալով, ստորագրության արդյունքում մի հատ փաստաթուղթ առնելով վկայականով, հետո այդ վկայականով նկարվելով, հետո այդ նկարները Facebook-ով կիսվելով, լայքեր հավաքելով, պատկերացնելով, որ հետո դրանով Արցախը փրկվելու է, Նիկոլը վախենալու, Արցախը չի հանձնելու։ Տեսանք, որ ինչպես հանգիստ ամեն ինչ հասավ ավարտին, Արցախը հանձնեցին, եւ մի հատ այդպես հանգիստ էլ հիմա պաղջուրել խմեցին վրեն, առանց որ բան պատահի։ Հայակվեն են հիմա, չգիտեմ, երկրորդ փուլն են հիմա ընդհանրապես կնախաձեռնեն, թե չէ, 2-3000 ստորագրությունը, տեղի կունենա, թե չի տեղի ունենա, հիմա ընդհանրապես կարևոր էլ չի, որովհետև արդեն այդ պրոցեսը, որ չպետք է տեղի ունենար, տեղի ունեցա։ Ինչու եմ ես հիմա ասում, որ Հայակվեն արդյունք չուներ, որովհետև բոլորս էլ գիտեին, որ Նիկոլի հետ այդ ոչով չի կարելի խոսալ, այսինքն ստորագրություններով, սահմանադրական միջոցներով, օրենքի գծով Նիկոլին չես կարող կանգնեցնել։ Կարծում եմ բավական արդեն փորձառություն ունեցել ենք, որ հասկանանք Նիկոլը ինչպիսի անասուն է, ինչպիսի հրեշ է, որի դիմաց որից է բան չի կարելի այդպես հանգիստ իրեն կանգնեցնել։ Ինչ կարելի էր անել, որ չարեցին, եւ սխալ ուղղությամբ տարեցին ցավոք սրտի ժողովրդին։ Այդ ամբողջ հայակվեի ընթացքում, երբ ժողովրդին բերում էին ստորագրություններ, են առնում, տուն էին ուղարկում, վկայական են տալիս ձերքներ, ասում են գնացեք տուն, այսօր Արցախը հանգիստ մնացեք, որից է բան չի պատահելու։ Մենք պատկերացեք այդ 60,000 մարդը հրապարակում կանգներ եւ պահանջեր ոչ թե Արցախի չհանձնելը, այլ Նիկոլի հրաժարականը։ Այդ 60,000 մարդը, որ եկավ, դիմեց այդ կենտրոններ, ստորագրություններ տվեց մարզերում, Երևանում, տարբեր քաղաքներում, հնարավոր լիներ այդ մարդկանց մոբիլիզացնել, ձևակերպել այդ 60,000-ի, գոնե եթե 30-40,000-ին էլ հնարավոր եղներ բերել Երևան հրապարակ եւ մեկ շաբաթ պահել հրապարակում, ոչ միայն Արցախը հանձնված չէր լինի, այլ Նիկոլը հեռացած կլիներ իշխանությունից։ Բայց փոխարեն այդ գործն անելու ստորագրություններով սահմանափակվեցին, վկայականներով սահմանափակվեցին։ Այդ մարդիկ, ովքեր հայակվեն էին կազմակերպել, օրինակի համար, ինչու մինչե չէին կարող ժողովրդին վկայականներ տալու փոխարեն, ասեին, ժողովուրդ ջան, դու որ գայիս ես ստեղ ստորագրություն ես տալիս, լավ ես անում, որ ստորագրություն ես տալիս, շնորհակալ ենք, որ եկել ես հայակվեին, մասնակցել ես ստորագրություն ես տալիս այստեղ։ Բայց այս ստորագրությունը բավական չի կանխելու համար։ Շնորհակալ ենք, որ ստորագրել ես, բայց այսինչ որ այսին ժամին հրապարակում քեզ ստանդում է, ստացում ենք, վկայականը տենցնեղ քեզ կտանք։ Գեք կանգնիր հրապարակում, պայքարի, Նիկոլի հրաժարականը պահանջի եւ այդ վկայականը ստացիր, հետո գնա ինչ ուզում ես այդ վկայականով, արա, արա։ Այդ էր պայքարի ձևը։ Բայց դա անելու փոխարեն ամբողջ այդ ժամանակը մենք վատնվեց հայակվեի միջոցով, ինչ որ նպատակով, ես չգիտեմ ինչ, հիմա կարող է պետք համար լինի, կարող եմ նայում տեսակետ անցնեմ, ինչ նպատակեր է տապնդում դա։ Եվ արդյունքում տեսանք ինչ տեղի ունեցավ։ Հիմա նույն այդ սխալ պրոցեսը, Նիկոլին չճանաչելով, Նիկոլի հետ, այդպես ասած, քայլերը չճանաչելով, նույն սխալը հիմա սահմանադրության գծով է թույլ տրվում։ Գնանք, որ ձևավորենք սահմանադրությանը։ Լավ, չգիտեմ ինչով պիտի մտածեմ, որ պատկերացնեմ, Նիկոլը կգնա սահմանադրական հարակվեի, վստահ չլինելով, որ այդ սահմանադրական հարակվեից ինքը հաջողած է դուրս գալու։ Անկարելի է, այն վայրկյանին, որ Նիկոլը ձեռնարկեց հարակվե սահմանադրության, հաստատ իմացեք, որ դրանից ինքը հաջողած է դուրս գալու։ Եթե մի փոքր կասկած ունենա, որ չի հաջողելու, պարտվելու այդ հարակվեում, ընդհանրապես հարակվեի չի գնալու, եւ ընդհանրապես այդ ոչ սահմանադրության հարակվեին էլ ոչ արդյունք չի տալու։ Եթե հարակվե սկսվեց, վստահ եղեք, ինքը արդյունքում հաջողած է դուրս գալու։ Ինչպես որ եթե հիշեք, դա տեղի ունեցավ 2020 թվականին եղավ։ Փոչես հարակվեի միջոցով սահմանադրական դատարանին տիրանալ, ամեն ինչը գցել ժողովրդի գրպանը սահմանադրական դատարանի, բայց շուտ հասկացա, որ չի կարողանալու հարակվով դա անցկացնելու, անմիջապես հրաժարվեց, մի հատ ուրիշ ճանապար հորինեցին իր համար, այն ճանապարով, օրենքի միջոցով, ես ինչ գիտեմ, ազգային ժողովում քվարկության դնելով հակասահմանադրական միջոցներով գնաց եւ սահմանադրությունը փոխեց, սահմանադրական դատարանը տիրացավ, որից է բանել, որից այդտեղ չխանգարվեց, մեկն էլ փողոքեց իր ադը։ Այդ մարդ է սա, եթե վստահանա, որ հարակվեն արդյունք չի տալու, ընդհանրապես հարակվեի չի գնալու, հետաբար ոչ անիմաստ է այդտեղ։ Խնդիրը ոչ թե սահմանադրությունն է, այլ խնդիրը Նիկոլն է։ Երբ ասում ես ոչ սահմանադրությանը, այդտեղ ոչ Նիկոլին չկա։
Ոչ համանդրությանը միայն մեկ գործընթացի մասին, որ Նիկոլի մասին է ձեռնարկվել։ Ինչպես այն ժամանակ, երբ ասում էինք ոչ Արցախի հանձնմանը, ոչ Նիկոլին չկար մեջ հայակվեի ժամանակ, ասում էինք ոչ Արցախի հանձնմանը, բայց Նիկոլի հետ գործ ունեինք։ Իսկ հիմա այն նույնն է տեղին ունենում, բայց եթե ասպես ոչ Նիկոլին, արդեն դրա մեջ նաև ոչ համանդրությանն էլ մտնում է։ Արդեն դա ներառում է նաև ոչ համանդրությանը։ Եթե ասում ես ոչ Նիկոլին, դա նշանակում է, որ ոչ ես ասում բոլոր այն գործընթացներին, որոնք ածանցյալ են Նիկոլի իշխանության հետ, որոնք ձեռնարկվում են կամ սկսվում են այդ գործընթացները Նիկոլի իշխանության միջոցով։ Հետաբար ոչ թե ոչ համանդրությանը պիտի ասել, պիտի ասել ոչ Նիկոլին։ Եվ գնա Նիկոլի դեմ պայքարի։ Հիմա կարող եք ասել դու որպես դաշնակցության անդամ կամ նաև Հայաստան դաշինքի աջակից կոմունակից, ինչու ես այսպես խոսում, որտեղ նրանք աջակցել էին, ուրեմն Հայաքվեին։ Այո, աջակցել են, եւ դրա պատճառով այդ ընթացքում թեև չեմ կիսվել, դեմ չեմ խոսացել Հայաքվեի ընթացքում, քանի որ հիմա կարող եմ ամենայն պատասխանատվությամբ ասել, որ այս ամբողջ գործընթացների ընթացքում, որ ձեռնարկվել է, միայն քաղաքական ուժը կամ դաշինքը, որը, եթե ասել է, աջակցում եմ, լիարժեքորեն աջակցել է, դա եղել է դաշնակցությունը և Հայաստան դաշինքը, որին մաս է կազմել դաշնակցությունը, միակ ուժերն են եղել, որոնք, անկեղծորեն ասած, եթե ասել են աջակցում ենք, անկեղծորեն աջակցել են, լիարժեքորեն աջակցել են, և այդ շրջանում աջակցել են, հույս ունենալով, որ կարելի է մի բան փոխել, բայց տեսանք չի ստացվում։ Եվ հիմա ինչու պիտի նույն սխալը երկրորդ անգամ թույլ տալ։ Ոչ թե պիտի ձևավորել ոչ համանդրության շարժումը, էլի ժողովրդին զբաղեցնել մի ամբողջ մի քանի ամիս տանել ստորագրություններ ավակելով, այդ ոչ Նիկոլին, Նիկոլը պետք է հեռանա, Նիկոլին պետք է ձեռ ազատվել, Նիկոլից որ ձեռ ազատվեցի, այլևս համանդրության խնդիր էլ չեք ունենալու, համանդրության փոխելու խնդիր էլ չեք ունենալու, խնդիրները չեք ունենալու։ Հայաքվեի գլխավոր ուրեմն դերակատարներից Ավետիք Չալաբյանը հարցազրույց էր տվել 3 եթե չեմ սխալում 3news.am-ին, հետաքրքիր այդտեղ մտքեր կա, որից կարելի է հասկանալ Հայաքվեին ինչի էր ընդհանրապես ժողովրդին Արցախի անունով բերում ստորագրություններ ավակում։ Ես ցավով եմ ուզում ասել, ես սա իմ անհատական որպես հրապարակային գործիչ, խոսող, ես իշքն Facebook-ում ակտիվիստ, անձնավորության իմ տպավորությունն է, որ ես ունեմ այդ շարժումից հիմա։ Այդ 60,000 մարդուն բերում էին այդտեղ, որպես ստորագրություն հավաքեն, ասեն հիմա մենք մեր նոր շարժում ենք ձևավորել, ես կամ մարդ աջակցում է մեր շարժմանը, պատկերացնելով, որ իրենք նոր քաղաքական ուժ են ձևավորում այդպիսով։ Երեկ իր հարցազրույցի ժամանակ Ավետիք Շալաբյան մոտապես նման մի բան ասում, որ նոր ուժեր են ձևավորվում, ես ինչ գիտեմ, ոչ նախկին են, ոչ ներկա են։ Ես հիմա հիմք ունեմ կասկածելու, որ ամբողջ այդ Հայաքվեի, եթե հիմա Արցախի հանձնման կասեցումը կար, նաև դրա հիմքում կար 60,000 ստորագրություն հավաքել այդ անվանտակ, ժողովրդին բերել Արցախի անվանտակ ստորագրություն վերցնել, հետո այդ ստորագրությունները ներկայացնել որպես քաղաքական նոր ուժի ձևավորում, որ տեսեք ինչքան ժողովուրդ ունենք մենք որպես մեզ աջակից։ Երրորդ ուժ, չորրորդ ուժ, 44-րդ ուժ, 50-րդ ուժ չի ձևավորվելու Հայաստանում, դա թույլ չի տալու ոչ Նիկոլը, եվ դա այդ գործընթացները, որ հիմա կան, չեն թույլ տալու, չի ստեղծվելու։ Պատկերացնել, որ ժողովուրդը նոր ուժեր է, գիտեք, ես կարծում եմ, չգիտեմ, բավական է այդ թեմայի մասին խոսել։ Այս պայքարը մեկ անձի պայքար է, մեկ քաղաքական ուժի պայքար է, այն քաղաքական ուժի են անձի, ով ունի կարողություն է սա անելու, և բոլորը պետք է լիարժեքորեն կանգնեն, աջակցեն այդ քաղաքական ուժին, գտնեն այդ քաղաքական ուժին, չեմ էլ ուզում հիմա անուն տալ, իմ ասեք մեկ, որից է մեկից է պաշտպանում կամ որից է մեկի քաղաքական ուժի կողմնակից է, ես իմ տեսակետներն ունեմ, սա ոչ կրապաշտություն է, ոչ անձի պաշտամունք է, սա ուղղակիորեն պայմանների ճիշտ գիտակցում է և հասկանալն է, որ մեր ինչ, որտեղ պետք է գնանք և ինչ պետք է անել։ Նոր ուժեր չեն ձևավորվելու, շերիներ, մի խափվեք, այդ 60,000 մարդ, որ եկել էին ստորագրություն էին տվել, ոչ թե եկել էին ստորագրություն էին տվել Հայաքվեի, այդպես ասած այդ մարդկանց, ովքեր նախաձեռն էին, մարդիկ անձնվորեն եկել էին, մասնակցել էին ստորագրավակին, հույս ունենալով, որ այդ ստորագրությամբ օրենք կանցնի, այդ օրենքով կկասեցվի Արցախի հանձնումը, տեսանք չստացվեց։ Հիմա խնդրեմ, փորձեք ասեք, որ ես վաղը հանրավակ եմ անում, տեսեմ քանի մարդ կգա ձեր հանրավակին կմասնակցի փողոցում։ Եթե պիտի ստորագրություն հավաքել, եթե պիտի ժողովրդին դուրս բերել, պետք է բերել հրապարակ, պետք է ձևավորել Նիկոլի հերացման շարժում, հասարակական ճնշում Նիկոլին հերացնելու համար։ Բացի այդ, ոչ համանդրությանը, ոչ այսինչին, ոչ այնիչին, դրանք ժողովրդին ժամանակավորապես զբաղեցնող թեմաներ են։ Գիտեք, շատ հետաքրքիր բան եմ ուզում ասել, խոսքը համանդրության բարեփոխումների մասին,
Բայց դուք նկատել եք Նիկոլի բառապաշարը։ Նիկոլը սահմանադրական բարեփոխումների մասին չի խոսում ընդհանրապես։ Նիկոլը նոր սահմանադրության մասին է խոսում։ Հիմա շատեր ասում են այդ նոր սահմանադրության ընդունումը դա կապված է նրանով, որ այդ առաջին նախաբանը չի կարելի բարեփոխման անվան տակ փոխել, քվարկության դնել, պետք է ընդհանուր սահմանադրությունը փոխել։ Բայց ես դրա մեջ մեկ այլ գաղտնիք եմ տեսնում Նիկոլի այդ խարդախությանը, ճարպկությանը, որը վերջում բոլորից կանգնեցնելու է կատարված փորձի առաջ։ Այն բոլոր հոդվածները, որ կան սահմանադրության մեջ, սահմանադրական բարեփոխումների գործընթաց են նախատեսում։ Սահմանադրական բարեփոխում ինչպես պետք է լինի, ինչ ձևով Հանրապետության նախագահն է ձեռնարկում, ազգային ժողովն է ձեռնարկում, ով է ձեռնարկում, ինչ գործընթացներով է լինում։ Բայց ընդհանրապես, եթե Նիկոլը գնա 4-րդ Հանրապետության լուծարմանը եւ այդ մասին հստակորեն հայտարարի, եւ հայտարարի, որ այլևս այս սահմանադրությունը չկա, եւ ես նոր սահմանադրություն եմ գրում, այդ ժամանակ այդ սահմանադրության մեջ ներկայացված այդ գործընթացները 1/3 ձայն, եթե շատ այսքան ձայն հարակվեն, դրանք բոլորը անիմաստ են։ Բոլորը անիմաստ են, Նիկոլը խոսում է նոր սահմանադրության մասին։ Եվ հնարավորության դեպքում, եթե տեսնի հանրակրվով չի անցնում, ցանկացած միջոցի դիմելու է, որպեսզի կարողանա նոր սահմանադրությունը իրականություն դարձնել։ Ինչու ցանկացած միջոցի կդիմի, որտեղ իր խաղաղության նախագիծը, այսպես ասած, խաղաղության այդ երազանքը, որ փայփայում է թուրքերի ու ադրբեջանցիների հետ, ուղղակի կախման մեջ այդ հանրակրվեի հետ, նոր սահմանադրության հետ։ Չլինի նոր սահմանադրություն, չլինի խաղաղություն, ուրեմն ինքը ձախողած կլինի։ Թուրքիան եւ Ադրբեջանը չեն համաձայնի, որպեսզի խաղաղության համաձայնագիր ստորագրեն Նիկոլի հետ։ Ուրեմն եթե խաղաղության համաձայնագիրը ուզում, պետք է ամեն գնով անի սահմանադրության փոփոխություն։ Իսկ եթե դրան չասնի հարակվով, Նիկոլը ուրիշ ճանապարհ կճարի։ Այս առաջիկա ունիսի 5-ին սահմանադրության օրն է։ Հնարավոր է, չէ՞, մտնի եթե սահմանադրություն այսպես պատրի, ասի սահմանադրություն չկա այլևս, ես չեմ ընդունում այս սահմանադրությունը։ Այս սահմանադրությունը այն ժամանակ էր գրվել, որ մենք այլ իրականության մեջ ենք, հիմա նոր իրականություն ենք։ Ինչ է, կարծում եք դրանից հետո ինչ է պատահելու։ Մեկը բողոքելու է, կամ ասեն, ես ինչ գիտեմ, իրավապահ ուժերը մտնելու են, իրան կալանավոր են, Աբազյանը, Բայեղազարյանը, ես ինչ գիտեմ, են իր նշանակած գլխավոր դատախազ, մտնելու են կաբինետ, ասեն, դու սահմանադրություն ինչու ես պատրել, քեզի դատապարտում են կամ կկալանավոր են իրան տանը, չի լինելու։ Կամ ասենք սեպտեմբերի 21-ին մտնի եթեր, ասի, այսօր տարեդնսեցինք Հանրապետության 33-րդ տարեդարձը, եւ ցանով ես հայտարարում եմ 3-րդ հանրապետության ավարտը եւ 4-րդ հանրապետությունը նոր սահմանադրությամբ ես կգրեմ, կբերեմ ձեզ կներկայացնեմ։ Նիկոլից ամեն ինչը սпасելի է։ Ասում եմ, մի հատ նայեք, տեսեք Արցախը ինչպես դասավորեց հանձնեց։ Էնպես նուրբ ճարպկորեն ամեն ինչը ձևակերպեցին, որ մի օր գեղեցիկոր սեպտեմբերի 21-ին արմոտ արթնացանք, տեսանք ամբողջ 100,000 արցախցիները ճապրուկները կողպած նստած ինքնաշարժերով փակտում են Արցախից։ Մեկ շաբաթ Արցախը կար առանց հայության, Ադրբեջանի ամբողջ տիրապետության տակ էր, օկուպացիայի տակ էր։ Սա է Նիկոլը։ Պատկերացրեք, այս մարդու հետ ոչ սահմանադրության ստորագրություններ այդ ձևով խոսալու չի լինելու, էլի ժամանակ ենք վատնելու։ Եվ միշտ երևակայություններով տարվեք, սերիներ, համախմբվեք, այո, համախմբում է պետք, վերջի շրջանում շատ է խոսվում։ Խանդը ամեն ինչը կողք դնելու կարևորություն հիմա շատ կարևոր է իմ համոզմամբ։ Եթե ուզում ենք ինչ-որ բան անել, գոնե այս Հայաստանը, որ կա, այս փոքր բանը, որ մնացել է, ասած Նիկոլի առանց Կարդասի, գոնե այս փրկենք, սա ձերքից չգնա։ Գոնե կարողանանք տարածքը մեզ համար պահենք։ Այս հայրենիքը մեզ համար պահենք։ Դրա փրկության միակ միջոցը ոչ այդ շարժումներն են, մանր մուներ, որոնք ժամանակ առ ժամանակ ձևավորվում են, 4 հատ մարդ դուրս է գալի, մեկը եթեր է մտնում, 5 հատ մարդ է հավաքում իր շուրջը, պատկերացնում են, որ 50 հատ մարդ ունի կարող է իշխանափոխություն անի, այդ ռանցով տեղ չենք հասնելու։ Ազգային համախմբվածություն է պետք քաղաքական ուժի կամ անձի շուրջ, ով ունի մեզ այս իրավիճակից դուրս բերելու խնդիր։ Ես մի քանի անգամ վերջին եթերների ժամանակ, հարցազրույցների ժամանակ ասել եմ, հիմա Նիկոլի հերացնելը, այո, գերխնդիր է, բայց Նիկոլից հետովա իշխանությունը առավել գերխնդիր է իմ համոզմամբ։ Կարևոր է, թե Նիկոլից հետո ով է լինելու իշխանության, որտեղ մենք ոչ միայն Նիկոլին հերացնելու խնդիր ունենք հիմա, որը կարևոր է եւ պիտի 100%-ով դրան հասնել ամենակարճ ժամկետներում, այլ նաեւ Ալիևին սանձելու խնդիր ունենք այս պահին։ Մարդ պետք է լինի Հայաստանի իշխանությանը, որ կարող է Ալիևին սանձել,
Ով ունի այդ կարողությունը իր մեջ նստելու Ալիևի դիմաց խոսելու։ Խնդրեմ, թողեքային կայտ ներկայացնի, այսպես կգնամ Ալիևին այսպես կսանձեմ, թույլ չեմ տա, որպեսզի վաղը խոսի։ Տեսնում եք, ամեն առավոտ արթնանում է այդ մարդը Ալիևը։ Մի բան է հիշում, մի նոր պահանջ է դնում այդ դիմաց, նոր բան է պահանջում։ Մենք գործ ունենք մսի հոտ արած, գազազած մի հատ գազանի հետ, որ մսի հոտ արեց, սոված է, բայց մսի հոտ արել, ու Նիկոլից ամեն ինչ կարող է պահանջի։ Ու մարդ, որ պետք է մտնի այս մարդու հետ բանակցությունների վանդակի մեջ, պետք է կարողանա իրան համարժեք մարդ լինի, որպեսզի կարողանա սանձի այս մարդուն, եթե ոչ վայրկյանապես ուտելու Ալիև այդ մարդուն վանդակի մեջ։ Ճիշտ գիտակցեք ձեր կարողությունները, ճիշտ հասկացեք, ինչ կարողություններ ունեք և ում շուրջ պետք է համախմբվել։ Եթե ուզում եք Հայաստան ունենալ, որպես հետո վաղը պայքարեք իշխանության համար Հայաստանին, պետք է փրկել նախ այդ Հայաստանը։ Նախ առաջին հերթին պետք է սանձել Ալիևին, սա է կարևոր հարցը։ Ալիևը գնալով դառնում է անսանձելի ցավոք սրտի։ Տեսնում եք, ովից է բան իրեն չի սանձում։ Ամենաապորինի անօրինական ընտրություններն անցկացնում է, ամբողջ աշխարհը գալիս են իրեն շնորհավորում են, սկսած մեր ամենամոտիկ դաշնակից Ռուսաստանից, Իրանից, մինչև բոլորը։ Մենք գործ ունենք այսպիսի մարդկանց հետ։ Սխալ պատկերացումներ մի կազմեք ձեր մասին, երրորդ ուժ կձևավորեմ, չորրորդ ուժ կձևավորեմ, տասերորդ ուժ եմ ձևավորում, ես եմ, ես կամ, նախկինն է կամ, մոռացեք այդ անհամությունները։ Եթե նախկինների մեջ կա մարդ, ով կարող է իրավիճակից փրկել, գնացեք հայտ ներկայացեք, խնդրեք, կոկորտից բռնեք, քաշեք տրից, դուրս բերեք, բերեք հրապարակ կանգնեսեք, որպեսզի համախմբվեք իր աշուրջ, փրկվեք այս վիճակից։ Ուրիշ ելք չկա, ուրիշ ելք չկա։ Կրկնում եմ, նոր շարժում, ոչ սահմանադրությանը, դրանք բոլորը էլի դառնալու են ժամանակ վատնելու, անիմաստեղը, ռեսուրսներ ծախսելու խնդիր։ Այդպիսով Նիկոլի դեմը չեք առնելու, ինչպես որ հայակվով չկարողացաք Արցախի հանձնելը փրկել։ Չի ստացվելու Նիկոլի ստորագրություններով, սահմանադրական այդ մեթոդներով, չեք կարող Նիկոլին կասեցնել։ Նիկոլի գիշերը քնում առավոտյան մի բան աճարում։ Եվ ունի բոլոր հնարավորությունները, միջազգային աջակցությունը, ամենաանօրինական միջոցներով իշխանությունը պահելու, սահմանադրություն փոխելու, և ամեն բոլորն իրան հաստատելու են։ Քանի անգամ պետք է տեսնեն, մի հատ վերադարձեք 2020-ի իրադարձությունները, նայեք սահմանադրական դատարանի։ Սահմանադատարանների դուրերը փակեց, մեկը դուրս չեկավ իրան մի բան ասի միջազգային այդ եվրոպաներից։ Վերետիկի հանձնաժողովը խորհրդատվական տեսակետ տվեց իրեն, ասեց, մի արա, սահմանադրությունը չես կարող այդպես փոխել, որպեսզի հետո սահմանադրական դատարանը բռնազավթեց։ Տեսանք, հանգիստ կերպով արեց, որովհետև բան չպատահեց։ Նույնիսկ թքեցին, Եվրոպան թքեց իր Վենետիկի հանձնաժողովի վրա, որ խորհուրդ է տվել Նիկոլին չանելու։ Լռեցին, թողան Նիկոլին ինչ ուզում անի, անի։ Այս է մեր իրավիճակը։ Պատկերացնել, որ Նիկոլին սանձելու հնարավորություններ կա, չկա։ Նիկոլի սանձելու միակ հնարավորությունը համախմբվելն է քաղաքական այն ուժի շուրջ, ով կարող է շարժիչ ուժ լինել, այն անձի շուրջ, ով կարող է Ալիևին սանձել ու գալ հրապարակ կանգնել, ամեն ժողովրդ համաժողովրդական շարժում այդպես պետք է ձևավորվի։ Եթե ստորագրություն եք հավաքում, հավաքեք, բայց փոխարեն էլի ժողովրդին մի հատ վկայական տալու ոչ սահմանադրության ուղարկելու տուն, որպեսզի գնան տուն, հետո նկարվեն դրանով սելֆի անեն, գցեն Facebook լայքեր հավաքեն։ Մարդկանց ասեք, ստորագրում ես, այսինչ որ այսինչ ժամին հրապարակում պիտի կանգնես, պահանջես Նիկոլի հեռացումը ոչ սահմանադրության հետ միասին, ոչ Նիկոլին, ոչ սահմանադրությանը, երկուսը միասին։ Եթե կարողացանք դրան հասնել, փրկված ենք լինելու։ Եթե ոչ, ասում եմ ձեզ, Նիկոլը հանրաքվե միջոցով այլ է, անօրինական ուրիշ միջոցով է եղել, ինչ միջոցով եղել է, եթե պիտի սահմանադրությունը փոխի, կփոխի։ Նիկոլին պետք է սանձել, ոչ թե սահմանադրության այդ գործընթացի կասեցման համար օրինական մեթոդներ ճարել։ Հուսով եմ, որ ասելիքս պարզ լինի, ես դեմ չեմ որևիցե շարժմանը, որը ինչ-որ ձևով կօգնի ժողովրդի համախմբմանը, բայց մտահոգ եմ նրանից, որ էլի ժամանակ են կորցնելու, հենց այնպես, որ ամբողջ այդ ամռան ընթացքում զբաղվեցինք ստորագրություններ հավաքելով ու սելֆիներ անելով հայակվեի վկայականների հետ, հիմա էլ ոչ սահմանադրության շարժման հետ ենք ժամանակ վատնելու, մի հատ գեղեցիկ առավոտ արտանալու ենք, տեսնենք այդ նախկին սահմանադրությունը Նիկոլը պատրել է գցել աղբամանը, մի հատ նոր սահմանադրություն է դրել սեղանին, ու մենք էլ ձեռքներս ծալած նստելու ենք, տեսնենք, հա, բայց ինքն այո, մայր ինչ անենք, հիմա գնանք հաջորդ օրակարգով սկսենք զբաղվել։ Չպետք է թույլ տանք վիճակը այդտեղ հասնելու։ Կրկնում եմ, ոչ թե ոչ սահմանադրությանը, այլ ոչ Նիկոլին,
Voci Nicolin, vori meci nerarvațe, naiv, voci nor samala druceană, voci Artahi Hansmana, voci Hayastani Hansmana, voci Choror de Sistem Canerul Tarapetuceană. Mec Hayastani Harapetuciun vor goiuciununi, ai solie pe Kedini Havitian, hence ai samala drucean vor goiuciununi, vori himcum, mer bolorii de al nenen, spiul Hayastan Artah, vori m-am vrut zeva vor vedea is Harapetuciun, ai Hayastan Azaina în subiectiva canin. E piti goiuciununena. Ամեն գնով պիտի գոյություն ունենա։ Այս հանրապետությունը կործանվեց, այդ նախաբանը հանվեց, հաջորդ հանրապետությունը լինելու է Թուրք Հայաստանի հանրապետություն, ու մենք դառնալու ենք Հայաստանի վիլայետ։ Դա չպետք է որևէ գնով թույլ տալ։ Դա չպետք է թույլ տալ։ Այսքան։ Շնորհակալ եմ։